Բալովիտ համայնքի կաթերը ես ինքս եմ տանում հանձնում ցեխերին։ Գինա սահմանված 200 դրամ, բայց ցեխը յուղանյութամբ որ հանձնում ենք 180-85 դրամ է դաժե նստում, դաժե 200 դրամ չի կաթը, էլի որ ասես ստաբիլ 200 դրամ է։ Բալահովիտ գյուղից դեպի Աբովյան քաղաք տանող ճանապարհին հավաքվել էին Կոտայքի մարզի մի քանի գյուղերի ֆերմերներ։ Բողոքում էին, որ կաթի մթերման գինն իջել է, օր ու գիշեր աշխատում են, անասնապահությամբ զբաղվում, բայց շահույթ չեն ունենում։ Հիմա օգուտ չկա, մի բան էլ մինուս է, որովհետև պարզ հաշվար կա, բոլորդ էլ կարող եք հաշվար կանել, ուրեմն 2500 դրամով խոտ են կառնում, 200-220 դրամով գարի, թեպը 4500 դրամ է, կաթը տանում ենք 180-85 դրամով ենք հանձնում, որ հաշվար կանեք, այն որ մի կովն էլ այս սեզոնի 10-12 լիտր կաթ է տալի։ Բալահովիցի Մաջիթը 30 գլուխ խոշոր եղջերավոր անասուն ունի, ասում է այս տարի կաթի մթերումից օգուտ չի ունեցել։ Այդքան տանջվում ենք այդ մի լիտր կաթը, որ կարողանանք արտադրենք, փաստորեն ջրի գիներ չի։ Այս տարի միջինը, որ ասեմ, 2000 դրամ այն վրա նստեղ խոտի տուկը, առել է մոտ 3000 տուկ խոտ։ 3000 տուկ խոտ եմ առել, այսօր կովերը ծնել են, կաթը հանձնում ենք, արդյունքի չենք հասնում։ Գյուղատնտեսության զարգացման խոստումների ֆոնին ավելացրել են անասնագլխականակը, հիմա պահանջում են, որ կաթի մթերման գինը վերահսկվի կամ միջինացված գին սահմանվի, որը նույնը կլինի ամառ թե ձմեռ։ Պետությունը թող վերանայի, ինչ-որ մի բան էժանով տա ցեխերին, որ իրանք էլ կարողանան տակից դուրս գան, մեր կաթը մի 20-30 դրամ թանգացնեն։ Մեր պահանջն էնա, որ կաթի ցեխերը գոնե մեր կաթի ինքնարժեքը մի փոքր բարձրացնեն, որտեղ շատ էժան է կաթի արժեքը։ Չունենք մենք այդ հնարավորությունը, որ ես գնով խոտ առնենք, 2500 դրամով խոտ ենք առնում, գարի ենք առնում, չգիտեմ, թեփ ենք առնում, բայց արդյունքի չենք հասնում, մենք վնասով ենք մեր անասունները պահում։ Կամ պետք է վերացնենք այս անասունները, եթե վերացնենք Հայաստան Հանրապետության վիճակը ոնց կլինի։ Շուկայում առաջին անհրաժեշտության ապրանքների գնաճ կա, որը վերաբերում է նաև կաթնամթերքին։ Խանութներում կաթի 1 լիտրի մանրածաղ գինը շուրջ 500 դրամ է, և ֆերմերները հարց են բարձրացնում, ինչու այս գնաճը չի ազդել մթերման գնի վրա։ Կաթը ես այսօր այս ներկապային իմ դրանդեմից տանում են, մաքուր անարատ կաթը 180 դրամով են ընդունում, բայց կաթի գործաներում 200 դրամ է ներմուծվում։ Ինչ եմ ուզում ասեմ, այս ներկապային 2.5% կաթը խանութներում վաճառում են 550-ից 600 դրամ, սմետանը 700 դրամ, սովորական տվարոկը 250 գրամ է, տվարոկը 450-ից 500 դրամ է դարձել։ Համայնքապետերը ֆերմերներին ասել են, ոչինչ անել չեն կարող, կաթնամթերքի արտադրությամբ զբաղվող տեղական ընկերությունները մասնավոր են և իրենք են գին սահմանում։ Գյուղացիները վերջիններիս հետ փորձել են համաձայնության եզրեր գտնել։ 3 օրվա ընթացքում ինքը բարձացավ բոլոր 4-5 գործը, Ելավ 220 դրամ։ Ընձնից տանում էին ընդամենը 3 օր։ 15-20 օր առաջ։ Փետրվար ամսին տարել եմ ընդամենը փետրվարի 1-ից 3 օր մինչև փետրվարի 5-ը 200 դրամով են տարել դրանդեմից, փետրվարի 5-ից էժնցելա մի դարձել 180 դրամ։ Թամարա սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության պատասխանատուն ասում է, ներկապահին իրենք գյուղացուց 1 լիտր կաթը վերցնում են 200 դրամով։ 220-ներ, մարդը 1-ից 200 դրամ ենք։ Կաթը սկսում է ավելանալ, սեզոնի հետ միասին դրա հետ է պայմանված, ու 220 դրամ ոչ մեկն էլ չի ունեցել։ Մենք էլ պետք է կարողանանք այդ ամեն ինչին դիմանալ։ Հիմա հումք չկա եւ այլը չկա։ Ֆերմերներն են նշում են ընկերությունների միջև կա ներքին պայմանավորվածություն, քանի որ բոլորն էլ միաժամանակ են իջեցնում մթերվող կաթի գինը, այդպիսով հնարավորություն չտալով շուկայում մրցակցության գոյությանը ու գյուղացիների համար այլ ընտրանքային գնորդներ գտնելուն։ Կաթնամթերքի արտադրությամբ զբաղվող տեղական ընկերությունները պատճառաբանել են, թե կաթի մթերման գնանկման պատճառն այն է, որ իրենց ավելի բարձր գին վճարելը ձեռնտու չէ։ Իրանք ներմուծում են ամառ ձմեռ 200 դրամով ընդունում են, բայց ես այսօր ես ներկապային ըստեղ հա գյուղում համայնքում ես կարող եմ տանեմ ցեխս բան գործարան հանձնեմ, բայց ես լեռնային գոտիներ եմ բարձանում, սարի ընդ պայմաններում ես չեմ կարող, մեքենա չունեմ, բան չունեմ, որ այդ բերենք հասցնենք ըստեղ։ Կաթի գործանողներ կան, կաթի գործանողները տանում են, բան չունեն, էլի կաթի գործանողները լիտրին 10 դրամ նրանց է, դե բնականա պետք է աշխատանք է։
Օդի ջերմաստիճանի բարձրացմանը զուգընթաց կաթի մթերման գինը ավելի քիչնի, ասում է կաթնամթերքի արտադրությամբ զբաղվող տեղական ընկերության պատասխանատուն։ Այս ժամանակ կաթը կշատանա, գինը բնականա, ոչ թե 200-220 կլինի, բնականա իջնելու է գինը։ Չի կարա ձմեռնել 220 լինի, ամառն էլ լինի։ Պատասխանատուն ընդգծում է այս շրջանում կաթի մթերման գնի իջեցումն անակնկալ է ոչ միայն ֆերմերների, այլև իրենց համար։ Հիմա կաթ քիչ քանակությամբ է մթերվում։ Սեզոնին ամառվա, երբ որ բոլոր անասունները լինում են ծնած արդեն հորդ բերած, մոտ 2 տոն ու կես օրեկը։ Հիմա այսօր առավոտյան ինչքան եք տարել։ 500 լիտր։ Ֆերմերները հայտարարում են, նման գնի պայմաններում կաթ չեն մթերի ու նաև բողոքի այլ մեթոդների կդիմեն։